Համջան, շնորհավորում եմ քո մարտի 8-ը։ Մաղթում եմ, որ լինես առողջ, միշտ երջանի ու ափորձան։ Բայց շնորհավորում եմ մարտի 8-ը։ Այս ծաղկին դու արժանի ես։ Ուզում եմ լինես առողջ, երջանի եւ ափորձանք։ Սիրում եմ քեզ, Համջան։ Ակա։ Համջան, շատ եմ սիրում քեզ։ Մաղթում եմ քեզ ուրախություն, երջանկություն, բարիք եւ երազանքների իրականացում։ Իմացի, որ բայսամտ ավարտվում է, կամ ես ավ բաղնիքը տեսնում ես ստացա, իմացի ես եմ ըղավոր։ Համջան, մարտի 8-ը շնորհավոր կներես, որ ես քեզ ջայնացել եմ, բայց ուղեմ է ցխալը, շնորհավոր քո մարտի 8-ը, մեկ էլ կանաչ ճանապարհ։ Համջան, շնորհավոր մարտի 8-ը։ Մաղթում եմ քեզ առողջություն, սեր, հարստություն, կանաչ ճանապարհ, կապուտ երկինք ու կարմիր արև։ Համջան, մաղթում եմ քեզ լավ մարտի 8-ը, շնորհավորում եմ, մաղթում եմ, որ դու միշտ լավ լինես, շատ լավանաս, մեկ էլ, որ տատին միշտ ասում է, մենք խելոք ենք պահում իրատանը, բայց իրականում մենք մեզ խելոք չենք պահում։ Համջան, որ ես քո սարքած ուտելիքը չէի ուտում, սրանց հետո ես արդեն կուտեմ։ Շնորհավորում եմ քո մարտի 8-ը, մաղթում եմ, որ միշտ ուրախ լինես ու միշտ աշխատասեր։ Բարև Նամջան, ճիշտը ինչ որ ես հիմա ասելու կարողա չլինի ապագայում, բայց քանի կարամ մաղթում քեզ։ Մաղթում եմ, որ առողջ լինես, լավ աշխատանք ունենաս եւ կյանքումդ չհիվանդանաս։ Մամա ջան, մարտի 8-ը շնորհավոր, քեզ մաղթում եմ ուրախություն եւ ջանքություն։ Եկել երկու ամիրքը, ես ոչ թե կերել եի, գցել եի ավտո, կներես որ խոփել եմ, բայց ասել քեզ։ Համջան, ես քեզ սիրում եմ, ես ծաղիկները քեզ, դու ես ծաղիկներից է ավելի սիրում ես, քեզ մաղթում եմ առողջություն, երկար տարիների կյանք ու միշտ սենց ծաղկ ես։ Շնորհավոր եմ ես, Համջան, քեզ ցանկանում եմ բարություն, երջանկություն ու ամփորձանք լինի։ Մեկ էլ, որ Էլինայի հետ մեկ-մեկ կռիվ եմ անում, մի մասի գրում եմ ես ուզում։ Քննեմ բզբզում եմ, կռիվ եմ անում։ Համջան, շնորհավոր քո մարդ, ես քեզ շատ եմ սիրում, քեզ մաղթում եմ լավ արձակուրդներ։ Համջան, եթե տնաս իմ սենյակը թափած, այդ երևի ես եմ արել։ Իմ մայրիկ, շնորհավոր քո մարդի 8-ը, շատ եմ սիրում քեզ, ուզում եմ մի խոստովանություն անել, եթե տեսել ես, որ քո հեռախոսը ջարդված է, դու ինձ ես եմ ջարդել։ Աստված։ Մարտի 8-ին խոստովանությունները պիտի ներվեն, մամանեն ջան։ Մամջան, ես ծաղիկը քեզ, շնորհավորում եմ քո մարտի 8-ը եւ ուզում եմ, որ դու միշտ երջանիկ լինես, միշտ լավ աշխատանք ունենաս։ Ու իմացի, եթե տունը սա գորգը կեղտոտ է եղել, դա ես չեմ արել, դա Մարիամն է արել։ Համջան, շնորհավոր քո մարտի 8-ը։ Մաղթում եմ քեզ ամենալավ բաներ, միշտ ուրախ լինես։ Ու եթե մի օր տեսնես, որ հայլին սաղ ջուր է, իմացի, այդ ես եմ, կներես։ Համջան, ես քեզ շատ եմ սիրում, շնորհավոր մարտի 8-ը։ Գիտեմ, որ չես սիրում այդ տոնը, բայց դե մեկը շնորհավոր։ Ես քեզ մաղթում եմ լավ աշխատանք, միշտ ուրախ լինես եւ հումորով միշտ տենց լինես, արդյոք քաշի։ Լավ դա չէ։ Որը մամջան, քո մարտի 8-ը։ Դու իմ նվերը պատրաստել ես, որտեւ ես արդեն քո նվերը պատրաստել եմ։ Լավ, շնորհավոր քո մարտի 8-ը։ Մաղթում եմ ամենալավ բաները։ Ներողություն, ես եմ օգտագործել քո սիրելի շամպանը, կներես ինձ։ Այսքան ես քեզ մաղթում եմ, որ դու միշտ լինես աշխատասեր, ինձ միշտ սիրես, ես քեզ միշտ սիրեմ։ Մեկ է այսօր առավոտյան, եթե տեսնես, որ մի կաթիլ քո ատամը պաստայից քչացել է, իմ պաստան ուղակի վերջացրել էր քոնով լվացի ատամը, կներես։ Ներ ջան, նայեք հետնապ եմ, այս ամեն ինչը նկարահանվել է այս պայմաններում, եղա ձայնս կտրվեց։
Ուզում եմ ցույց տամ իմ տանջանքները, սիրելի ծնողներ։ Ինձ գերի եմ ապահով։